Արցախի քաղաքացիական հասարակության ինստիտուտների հետ գործակցությունը մարդու իրավունքների պաշտպանի հաստատության համար ռազմավարական ուղղություն է, քանի որ պաշտպանը հավատարիմ է մարդու իրավունքների ազգային հաստատությունների այն մոդելին, որն օմբուդսմենի գրասենյակը դասում է քաղաքացիական հասարակության եւ պետական ապարատի միջև որպես յուրահատուկ միջնորդ կառույց, ինչից ելնելով պաշտպանն ակտիվ գործունեություն է իրականացրել Արցախի քաղաքացիական հասարակության կառույցների հետ երկխոսելու առումով, որի ընթացքում հնչել են նաեւ կառուցողական քննադատություններ։ Պաշտպանի գործունեության ընթացքում կատարվող շեշտադրումները մշակելիս ըստ Ռուբեն Մելիքյանի հաշվի են առնվել նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների դիտարկումները եւ առաջարկությունները։ Ամենևին պատահական չի, որ մենք նոր աշխատավոճ ենք ձևակերպել, շարունակում ենք այն, դա պարբերական հանդիպումներն են քաղաքացիական հասարակության հետ, երկխոսության պահպանումն է, քննադատություն լսելն է եւ այլն։ Օրինակ նույն մեր զեկույցի հետ կապված մենք ուրախ ենք, որ ունեցանք բովանդակային քննարկում քաղաքացիական հասարակության ինստիտուտների հետ, լսեցինք նաև քննադատություն, այդ քննադատությունը մենք ամբողջովին ընդունեցինք եւ պատրաստվում ենք 2017 թվականին դրան անդրադառնալ։ Պետք է ակտիվացնենք մեր աշխատանքը նաև շրջաններում եւ մենք պատրաստվում ենք ինքներս այցելություններ ունենալ շրջկենտրոններ եւ այլ մեծ բնակչություն ունեցող բնակավայրեր, դիմումներ ստանալու, խնդիրներին ծանոթանալու եւ հետագայում դրանք լուծել փորձելու համար։ Որպես գործնեության ռազմավարական ուղղություն Արցախի մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակը մեծ ուշադրություն է դարձրել հանրության իրավական մշակույթի բարձրացմանը, մարդու իրավունքների վերաբերյալ հանրային իրազեկմանը եւ որպես առաջնային թիրախային խումբ ընտրվել է երիտասարդությունը։ Վերոնշյալ նպատակով կազմակերպվել են մի շարք միջոցառումներ դպրոցականների, ուսանողների ներգրավմամբ։ Մենք շարունակելու ենք այս աշխատանքները, այն բավական բազմաբնույթ է, սկսած աշակերտական, երիտասարդական կառույցների հետ աշխատելուց, այսինքն դպրոցական մրցույթներ կազմակերպելուց, վերջացրած բուն հարցազրույցներով մեր կողմից ներկայացվող արժեքաբանությունը առաջին հերթին ներկայացնելով Շատ հաճախ կրթության հասանելիությունը միջազգային ասպարեզում չի ապահովում Արցախի քաղաքացիների համար։ Արցախի օմբուդսմենը դիմումներ է ստացել Արցախի հանրապետության չճանաչվածության հիմքով Արցախի մի շարք քաղաքացիների այլ պետություներում կրթության իրավունքի իրացման խոչընդոտների մասին։ Պաշտպանը հավաստիացնում է, որ շարունակելու է հետևողական լինել մեր երկրի քաղաքացիների չճանաչվածության հիմքով իրավունքների սահմանափակումների հնարավորինս բացառման ուղղությամբ, այդ թվում այլ պետություներում կրթության իրավունքի իրացման երաշխավորմանը։ Ստրատեգիական նշանակություն ունեցող խնդիրը իհարկե մեր քաղաքացիների իրավունքը պետք է լինի ներգրավել տարածաշրջանային եւ գլոբալ կրթական ծրագրերին։ Սա լայն խնդիր է եւ ենթադրում է բազմապրոֆիլային աշխատանք, թե բուհերի կողմից տրվող փաստաթղթերի ճանաչման տեսանկյունից եւ թե տարբեր ծրագրերին մեր քաղաքացիների մասնակցության հնարավորության տեսանկյունից։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գործունեության առաջնահերթություններից է հարկադիր պահման վայրերում գտնվող անձանց հիմնարար իրավունքների պաշտպանությունը։ Այդ ուղղությամբ պաշտպանը շարունակել է գործակցությունը Արցախի հանրապետության քրեակատարողական վարչության հետ, այցեր կատարել Շուշիի քրեակատարողական հիմնարկ եւ միջոցներ ձեռնարկել մի շարք համակարգային խնդիրների լուծման ուղղությամբ։ Այն քննադատությունը, որ մենք ունենք եւ մենք հույս ունենք, որ դրանք կլուծվի, մասնավորապես խոսքը վերաբերում է արտախցային աշխատանքի կազմակերպմանը, խոսքը վերաբերում է սոցիալական աշխատողի գործառույթների իրականացմանը։ Մենք պետք է ավելի ակտիվացնենք աշխատանքը փակ հիմնարկների հետ, ներառելով ոչ միայն քրեակատարողական հաստատությունները, այլև այլ փակ հիմնարկները, որոնք որ սոցիալական ուղղվածություն ունեն։ Արցախում մարդու իրավունքների ընդհանուր վիճակը ճիշտ գնահատելու համար ժամանակակից սոցիոլոգիական գործիքակազմի կիրառմամբ անհրաժեշտ է իրականացնել նաև մարդու իրավունքների ոլորտի համապարփակ ուսումնասիրություն, որը հնարավորություն կտա իրականացնել ավելի համարժեք ու թիրախավորված ծրագրային գործունեություն, ուղղված Արցախում մարդու իրավունքների պաշտպանության մակարդակի բարձրացմանը։ Իսկ մարդու իրավունքների երաշխավորման մակարդակը բարձրացնելու նպատակով անհրաժեշտ է մարդու իրավունքների պաշտպանության ռազմավարության մշակումն ու ընդունումը։ Այն հնարավորություն կտա համակարգված ձևով լուծել առկա խնդիրները եւ ունենալ չափելի արդյունքներ։